Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք քաղաքական հոգեբան Միրտադ Մադացյանին։ Բարև ձեզ, պարոն Մադացյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մադացյան, նախ անդրադառնանք օրերս վարչապետի ազգային ժողովում հնչեցրած ջղաձիգ ելույթին, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը իր ելույթում բացի բավական նյարդային ելույթից հնչեցնում էր որոշակի, այսպես ասած, ատելության դրսևորումներ ունեցող արտահայտություններ, շնաբարո դուրսպրծուկներ, ժողովրդի լավատեսությունը ծծողներ, հակապետական գործիչներ եւ այլն, հա։ Սա ինչի մասին է խոսում Նիկոլ Փաշինյանի հոգեբանական, Նիկոլ Փաշինյանը հոգեբանական ինչ վիճակում է գտնվում եւ առհասարակ նման, այսպես ասած, դիմելաձևը ինչի մասին է խոսում։ Այս դիմելաձևը նոր չէ, այս դիմելաձևով մենք հեղաշրջում արեցին, հա, մենք այս դիմելաձևով այսօր Նիկոլ Փաշինյանի հետնորդներն են, հա, տարբեր ձևերով, հա, Facebook-յան տիրույթում, համացանցում եւ այլ տեղերում փորձում իրենց իշխանությունը հաստատել, այսպես ասեմ։ Ատելության խոսքը դուրս է եկել եւ տարածվել է Նիկոլ Փաշինյանի եւ իմ քայլախմբակցության կողմից, եւ այսօր կամայական օրենսդրության, ես չգիտեմ, փոփոխություն եւ այլեւ այլ, որ ատելության խոսքը պետք է կանխել, սին օրակարգը ի սկզբանե։ Նիկոլ Փաշինյանի խոսքի բնույթն է, դա պաթետիկ մի փոքր անձնային որակների անցնող վիրավորական, հա, ոչ կառավարության իշխանության համապատասխան լեքսիկոն, հա, որը որ միշտ եղել է, այդ նախկինում վնգստացող, հիմա արդեն, հա, չգիտեմ, լավատեսություն ծծող, ես չգիտեմ, շնաբարո եւ այլն, այս պոետիկ, պաթետիկ, ինչ որ սենց ատելության խոսք է ներմուծում Նիկոլ Փաշինյանը, որը օրինակած առայում բազմաթիվ գլենդելահայ, այսպես ասենք, հա, համայնքի, հա, ովքեր որ այսօրվա դրությամբ չկան Հայաստանում, չգիտեն ինչա կատարվում Հայաստանում, բայց պարապությունից զբաղվում են Նիկոլ Փաշինյանին, չգիտեմ, հա, գովերկելով կամ ընդհակառակը մյուսներին սևացնելով, որպեսզի նրանք արդեն լուրջ հայրենիքներ եւ այլով այլ բան անեն։ Եթե Նիկոլ Փաշինյանը հնարավորություն ունենալ հայերել, ազգային ժողովի համբերից համոզված եմ կհայերել նույնպես։ Այս ոչը մարդու ոչ ասածը, հա, մենք միանշանակ պիտի կարողանանք հասկանանք։ Իստերիկ անձնավորության ոչ, որ այդ պահին ասած բարերի համար պատասխանատու չի, ընդվորում է այս իստերիկ անձնավորությունը, ոգևորվում է ինքը իր ասած բոլորի բարերից, ինքը իր ասած խոսքերից, մտնում է լուրջ, հա, էմոցիոնալ վիճակների մեջ եւ չի կարողանում հսկել, հա, իր խոսքը եւ սառնասիրտ խոսք դրսեւորել։ Սա արդեն բավարար չափանիշ է, որպեսզի համոզվացնենք, որ նման անձնավորությունը չի կարող լինել որևէ մի ղեկավար պաշտոնում, որտեղ ղեկավար պաշտոն զբաղացնելու համար, ղեկավարություն ունենալու համար առաջնահերթությունը սառնասրտությունն է պետք եւ սթաբ դատողությունը, որը այս դեպքում համոզված եմ, որ չունենք։ Սթաբ դատողությունը եւ սառնասրտություն ունեցող մարդը նման ոգեշնչի ելույթ էմոցիոնալ առումով եմ ասում, չէր կարող ունենալ հաժը, հա, մեր բարձր ամբյոնից։ Երկրորդ պարագան, որը այս ելույթի անպայման կուզեմ նշել, սա իր ելույթը ավելի շատ վերաբերվում է իր թիմի պատգամավորներին, ովքեր այսօր համոզված են, որ գտնվում են մի փոքր ընկճված վիճակում, որտեղ այդ մարդկանց մեջ էլ կան սթաբ դատող մարդիկ եւ հասկանում են, որ ամեն ինչը շատ վատ վախճան կարող է ունենալ այսօրվա դրությամբ այն մարդկանց համար, ովքեր այսօր այդ հակաօրինական որոշումներին պաշտպանում են եւ ընդունում են, եւ այս ոգեշնչ ելույթը ուղղված է սրանց ոգին բարձրացնելու եւ սրանց ավելի շատ համախմբելու, որպեսզի իր մտադրությունները ի կատարածվեն եւ իր մտադրությունները, հա, պաշտպանվեն այդ մարդ, այդ պատգամավորների կողմից։ Պարոն Մադացյան, եթե իշխանապողությունից առաջ, երբ նույն Նիկոլ Փաշինյանը խոսում էր այդպիսի արտահայտություններով վեր ելույթներ ունենում հարավակների ժամանակ, այդ ժամանակ ինչ որ կերպ ընդունելի էր, որովհետև նա ձգտում էր իշխանության, այս պահին կրկին նույն
Ես համաձայն չեմ, որտեղ նախկինում էլ մենք ունեցել ենք միտինգներ, եւ ես այն տարիքում եմ, որ 88-ից սկսած միտինգներ ունեմ եղել, որ մենք չենք ունեցել այսպիսի ռուսերեն խոս կա բլիբե, հա, այդպիսի բանախոս մենք չենք ունեցել։ Նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանը, ով հա իմ համար ցանկալի քաղաքական կերպար չի, այսպես ասեմ, հա, որպես երկրի ղեկավար, երբեք նման սլենգ չի օգտագործել, եւ բարձր ամբիոններից, դա կլինի միտինգի ամբիոն, դա կլինի ազգային ժողովի ամբիոն, երբեք նման խոսք չի օգտագործվել, սա աննախադեպ իրավիճակ է այսօր Հայաստանում։ Ես նկատի ունեմ, պարոն Մադացյան, որ հանրահավաքների ժամանակ, հա, 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը նույն կերպ էր արտահայտվում ամբիոններից, հրապարակից, այդ ժամանակ ինչ որ կերպ անցալ էր, որովհետև նա ձգտում էր իշխանության, բայց այսօր հասել է իշխանության։ Հիմա ինչու է կրկին այդպիսի ջղաձիկ նյարդային հայտարարություններով հանդես գալիս, ինչ ունի, վախի ինչ որ զգացողություն կա, հուսահատության, թե դա ինչ դրսևորում են, դա նկատի Գիտեք, Նիկոլ Փաշինյանը այս պարտության արդեն պարտվել է ու ինքը շատ լավ հասկանում է։ Սրա վառ ապացույցը երեկվա լայվն էր, որով խնդրում էր, ահա, գլենդելը հայությանը, էլիս են, ճակետներով եմ ասում, գլենդելը սիմվոլիկա ընդունեք, դա կլինի Իրկուտսկ, դա կլինի հասար Մադագասկար, իմ մեր կապ չունի, որպեսի օգնեն իրեն, հասկացար, վերջի շանս տան, հասկացար, որպեսի ինքը կարողանա այս հանրակրվե հարցը լուծի, քանի որ համոզված է, որ այսօրվա դրությամբ հանրակրվեի կայանալու դեպքում ինքը պարտվելու է եւ ժողովուրդը չի կանգնելու իր կողքին։ Ինչու՞ բացատրեմ։ Տեսեք, եթե մենք հեղաշրջումից հետո ունենք ընդհանուր համազգային էйֆորիայի վիճակ, եւ համազգային էйֆորիայի վիճակում մենք ունեցանք 40% մի քիչ ավել, հա, ընտրությունների մասնակցություն, եւ 70%-ով ձայնը վերցեցինք, ու սա դրոշ սարքելով որպես լեգիտիմության ցուցանիշ փորձում ենք մինչև այսօր մնալ, երկու տարի էլ լինելով իշխանությունում, այս լեգիտիմ բարի իշխանությունը պիտի այսօր բացարձակ մեծամասնություն ունենար երկրում, եւ ոչ մի մտավախություն չունենար, որ այս հանրակրվեն կամ ինչ որ մի հանրակրվե, որը ինքը տնում է, հաջողությամբ չի փսակվել։ Այնինչ մենք այսօր ունենք հետևալ բանը, այս համանդրական հանրակրվեն, որ դնում են համանդրության մասով, շատ երկակի իրավիճակ է։ Առաջինը դա ապահովելու է հենց այն տեսանելի, այստեղ կպն կամ պարտվելու է կամ հաղթելու է, այստեղ համանդրությանը չի խնդիրը դրված բոլորովին, հա, ասենք, նու ժողովուրդը այդպես է անկարելու, հա, կամ մենք կողքնենք կամ մենք կողքը չենք, ու սա լինելու է առաջի ու ամենամեծ, ամենավառ ցուցանիշը այդ լեգիտիմություն ասացի, որը դրոշակ սարկած Նիկոլ Փաշինյանը, Արման Բաբաջանյանները եւ մնացած բոլոր հասկացալ, հա, տրանսվեստիտների կողմնակիցները փորձում են, հա, փաթաթել ժողովրդի վզին ու սրանով իրենք ապահովել իրենց համար ամուր պլատֆորմ, ասես կարծես թե։ Դա առաջինը, երկրորդը, հասկացաք, այս համանդրական դատարանի հետ կապված բարեփոխումները ոչ մի տրամաբանություն չունեն, որովհետև մի հոտված է ԵՍԿՕՄ են ուզում փոխեմ, մի հոտված է ԵՆԿՕՄ, բայց նույնիսկ ոնց ասեց ազգային ժողովի կարկառուն падգամավորներից մեկը, կամայական մանկապարտեզում որ հարցնեք, հասկացեք, կասեմ, որ սա Հրայ Թոմասյանի դեմ ուղված ակցիա է, եւ Հրայ Թոմասյանի թիմի, ոչ միայն անձի Հրայ Թոմասյանի, որովհետեւ շուտով համանդրական դատարան են մտնելու որոշակի բարեփոխումներ, որոնք մեր ազգի էթնիկայի, հոգեբանության եւ մնացածի հետ ոչ մի կապ չունեն, եւ եթե Հրայ Թոմասյանը եւ իս համանդրական դատարանի թիմը մնան, ապա այդ բարեփոխումները, այսպես ասեմ, հա, Արման Բաբաջանյանը կամ բարեփոխումների մասին խոսքը կորցնելու են իմաստը, որտեղ համանդրական դատարան տալու է մերժում։ Դա Ստամբուլյան կոնվենցիայի գաղափարն է, որը անպայման ուզում են մտցնել Երևանից արդեն տրանսգենդերներն են հայտարարել, որ քաղաքական դաշտ են ուզում մտնել եւ ինչ որ դասընթացներ են կազմակերպում եւ այլ եւ այլ։ Ու ես համոզված եմ, որ ժողովուրդը, ով որ գնալու է այո կամ ոչ ասելու, հա, համանդրական բարեփոխումներին, այսպես ասեմ, հա, պիտի հաշվի առնի ինքը այո կամ ոչ ասում տրանսգենդերներին, այդ պահին այո կամ ոչ ասում, հասկացա, մեր էթնիկության ոչնչացման,
կամ չոչնչացման, որտեղ մենք ունենք բարձրագույն իրավական իշխանություն, ով այսօր ըստ սահմանադրությամբ, հա, շարժվելով, հա, մերժում է ինչ-որտեղ, ինչի մերժում, հակասություններ է տեսնում այդ գաղափարների եւ մեր սահմանադրության մեջ։ Այս է խնդիրը, լինելով վաղը ուրիշ սահմանադրական դատարան, որը կազմված առնելու Արման Բաբաջանյաններից կամ Վահե Գրիգորյաններից, ոնց ուզում եք անվանեք, սրանք մի հավաքական կերպար, հա, եկեք նայենք սրանց, հասկացա։ Մենք ունենալու ենք խնդիր եւ մենք ունենալու ենք այդ բարեփոխումների, հա, իրականացում, որը ուղղակիորեն անդրադառնալու է մեր սերունդների եւ մեր ազգի էության ինքնության վրա։ Պարոն Մադացյան, հետադարձ հայացք նետենք, ինչու Վերարթով Մայսյանը թիրախավորվեց եւ արդեն իսկ սկսվեցին նրա դեմ արշավներ, այսպես ասած, որովհետեւ ի սկզբանե կարծես թե Վերարթով Մայսյանին չէին էլ հիշում սահմանադրական դատարանին, ինչու թիրախավորվեց։ Մենք մի հատ սխալ ենք հիմա թույլ տալիս, երբ որ այս կողմի թիրախավորման մասին ենք խոսում, մենք Վերարթով Մայսյանի անձը չպետք է նայենք, սա Վերարթով Մայսյանը չի թիրախավորվել, թիրախավորվել է ամբողջ սահմանադրական դատարանը, Հրայթով, երբ որ այն կողմից ենք խոսում, այո, Հրայթով Մասյանը սահմանին կանգնել է ու չի թույլ տալիս, որպեսզի սահմանադրական դատարան, Հրայթով Մասյանը եւ իր թիմը, որպես անց կանգնած են եւ իրենց արժե համակարգը համարում են ավելի բարձր եւ թույլ չեն տալիս, այնպես չի, որ Հրայթով Մասյանը մարդ չի, իր անձը չունի, իր այությունը չունի եւ չի ուզում խախանդապրի կամ ուզում է այս պատմությունների մեջ ընկնի, չէ, այդպիսի բան գոյություն չունի։ Ես ինքն էլ անձ, ինքն էլ ունի, չի՞ է, ես ու վերջապես կարող է հանգիստ ապրել իր կյանքը, հա, դուրս։ Բայց Հրայթով Մասյանը տեսնում է, որ մենք ազգ ենք կորցնում, ու ինքը ավելի լավ է տեսնում, քան մենք, որտեղ մենք ներքևում ենք կանգնած, իսկ Հրայթով Մասյանը անմիջապես իրավաբան լինելով գործ ունի որոշակի փաստաթղթերի, էության եւ մնացած բոլոր բաների հետ ու տեսնում է ոնց ենք մենք, հա, կորցնում մեր ազգը, որը որ դարերով մենք այդպես գլուխ ենք գողում, որ դարերով ապրած ազգ ենք, մենք ասես կորցնում ենք մի իսերիկ վարչապետի պատճառը։ Իսկ ինչ վերաբերում է այս թիմին, այս թիմը անձնային պետք է սահմանադրական դատարանում ունենալ իր մարդիկ, ովքեր կլինեն կամակատար եւ վարչապետի հրահանգով նույն Ստամբուլյան կոնվենցիաները ինչ որ մի կերպ կընդունեն, հասկացել ես չգիտեմ մնացած հարցերը ինչ որ մի կերպ կարգավորեն, այստեղ մենակ Ստամբուլյան կոնվենցիայի խնդիրը չի, ես համոզված եմ այնտեղ շատ փաստաթղթեր կան, որ մտնելու են սահմանադրական դատարան եւ իրենց հարցերը այդ կարգավորումները ստանան։ Իսկ այն, որ այսօրվա կառավարությունը անձնային մոտիվացիայով է կառավարում բացառապես, ինքնակայացման, անձնային իսերիկության եւ կոնկրետ ծրագրեր է իրագործում, սա մի ոլորտում չի երևաց։ Տեսեք ինչի մասն է խոսքը, մենք ունենք արդեն 2 տարուց ավել, հա, ձերբակալված երկրորդ նախագահ, ում մեղադրում է մի բանի մեջ, որը արդեն ժողովրդի նույնիսկ իմ քայլին հարող ժողովրդի համար է դարել ծիծաղելի, տեսեք Եղվարդում երբ որ ծննդատան խնդիր եղավ, հասկացա, մարդիկ այնտեղ բարձրացան, ասեն քոչարանով մեզ խափում ես, հասկացա, դու տակից ուրիշ հարցեր ես լուծում, ես էլ արդեն իրա կողքը կանգնած ժողովուրդներ են, մարդիկ ովքեր քվե են տվել, լեգիտիմություն են տվել, այսպես ասած իրան, բայց ինքը անձնային պայմաններով սա պահում է, որտեղ այլապես մարդի մեկի մեղադրել ինքնա լինելու ու այսօրվա դրության պայմանապես անպայման մեղքը պետքա բարձրել ինչ որ մեկի վրա։ Մենք ունենք Արցախում լուծելու հարցը, որի մասին այսօր բարձրաձայնվում է արդեն բուֆերային զոնաների տեսքով, որը ոչ մի կերպ թույլ չէին տա այսօրվա դրությամբ մեղադրելու աթորին նստած, հա, մեր հերոսները, դա ոչ Սեյրան Օհանյանը, ոչ հա մյուսը, ոչ Խաչատուրովը, ոչ մյուսը, ոչ մյուսը, ոչ էլ իհարկե Ռոբերտ Քոչարյանը, այսինքն մեկուսացնելով այն հերոսներին, որոնք հայրենիքի պատրիոտներ են, նվիրյալներ են, ախա որ ասում ենք հերոս, պետք է կարողանանք հասկանանք ինչի մասին ենք խոսում, սա պրոստը մարդ չէ, որի ճակատին գրել ենք հերոս, սա մարդը, ով իր ընտանիքից, իր երեխաներից, իր կյանքից բարձր դասել է հայրենիքը եւ իր կյանքի ինչ որ մի հատված նվիրել է այդ հայրենիքի պաշտպանության, այդ հայրենիքի կայացման, այս մարդիկ արել են դա ու դա տևել է տասնյակ տարիներ,
Ռոբերտ Քոչարյանը իր կյանքից 20 տարի, 20 տարի, մտ լսեք, դա կյանքի 1/3 մասն է, այ 1/3 մի փոքր-փոքր մասը, եթե մանկությունն էլ հանենք, դա հասուն կյանքի կեսը, ասենք ասենք, հա։ Այս մարդը իր տունը թողած, իր ընտանիքը թողած, նվիրել է իրան Արցախի անկախությանը, Հայաստանի զարգացմանը եւ մնացած բոլոր հարցերին։ Այն դեպքում, երբ որ Նիկոլ Փաշինյանը իր կյանքից հասկացա 15 օր ա նվիրել դրա, եթե համարենք որ նվիրել է, այսօր տեսնում ենք որ դրան չեն նվիրել։ Էլինը վերելա իր ընտանիքի բարեկեցությունը ավելի թանկ ու ավելի բալավը դարձնելու, ոչ թե նվիրելա հայրենիքին, այսպես ասեմ։ Այսօր Արցախում բուֆերային զոնաների մասին խոսակցություն է գնում, ինչ տեղի ա ունեցել Ժնևում, ու մեր արտգործնախարարությունը չի հերքում դա բոլորովին։ Այսօր մենք խոսում ենք ադրբեջանական հայ համայնքի մասին, ու ադրբեջանի տվյալներով դա 380,000 ադրբեջանցի է։ Այն դեպքում, երբ որ Արցախի ամբողջ բնակչությունը չի անցնում 120,000-ից, ես մենք հասկանում ենք, չէ՞, ինչի մասին ենք խոսում, մենք խոսում ենք ուղղակի գրավյալ տարածքները հանձնելու մասին, առանց հասկանալու, որ կարող էր ամբողջ Արցախը տալ։ Այսօր մենք խոսում ենք ամբողջ Արցախը տալու մասին։ Այսօր մենք տեսնում ենք մեր կառավարության ակտիվ միջամտությունը Արցախում տեղի ունեցող ապագա ընտրություններին։ Արդեն տարբեր պաշտոնյաներ փորձում են ինչ որ այդ որոշ տեխնացուների համար ֆոն ստեղծել, հա, եւ ցույց տալ, որ եւ այլն, ու դա ժողովրդի համար սա պիտի լինի ինդիկատոր, ու պիտի հասկանան, որ այս տեխնացուներն են հենց Արցախ տվողները։ Պարոն Մադացյան, անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի ներկայիս հոգեբանական նկարագիրը, եթե 3 բառով նկարագրենք նրա հոգեբանական վիճակը։ 2 բառով։ Իստերիկ էգոցենտրիկ անձնավորություն, 3 բառ ստացվեց։ Իստերիկ էգոցենտրիկ անձնավորություն, ուրիշ ոչ մի բառ իր մասին այս պահին ասել չեմ կարող։ Ինչ փոփոխություններ կան նախկին ընդդիմադիր լրագրող Նիկոլ Փաշինյանի եւ ներկայիս վարչապետ Նիկոլ Փաշինյանի հոգեբանական նկարագրում։ Եթե հոգեբանական ենք նայում, ոչ մի նախկինում նույն ճղճին նպատակները ունենալով գոռում էր ինչ որ գաղափարներ, որպեսզի հասնի այս աթոռին, այսինքն մոտիվացիան աթոռին հասնելն էր, որը Նիկոլ Փաշինյանի մոտ է դեռևս 2008 թվականից։ 2008 թվականին նույնպես այդ աթոռին էր ուզում հասնել, եւ 10 զոհ տվեց Նիկոլ Փաշինյանը, խանգարելով սահմանադրական կարգը տապալելով, հա, այսպես ասեմ, իր թիմակիցների հետ միասին, որից հետո եւս 2008 թվականից առ այսօր, այսինքն այս, հա, ընթացքում պայքարում էր այդ գործի համար կամայական ճանապարով, ժողովրդին խափելով արագաչափերով, խափելով, որ սա պադավատապետություն է, այնինչ հիմա տեսնում ենք, չէ՞, որ պադավատապետություն է, վերջերս Արցախ տղային տեսնելու համար 12 մեքենա է քշվել, այդ նշանակում է պադավատապետությունը ո՞նց է լինում, հասկացա՞ք, հա, իրավորդուն գնացել է տեսնի, իսկ ով ասեց, որ ես պիտի դրա համար վճարեմ, հասկացան, չէ՞, հարկատուների մասին այլ խոսքը։ Պես այս սին գաղափարները, որը միլիոն անգամ ասվել է ազգային ժողովի ամբյոններից եւ միտինգների ժամանակ, ես չգիտեմ ինչի ժամանակ, որից ոչ մեկի իրականություն չի դարձել, հա, գողանում են, ոչ մի գողացած չտեսանք, որ մտնի բյուջե, հասկացա, ստվերային, եսի մի ինչ, ուր է այդ ստվերայինը, աշխատատեղեր են բացվում աննախադեպ, հիմա էլ նույն ստերն է ասվում, որպեսզի պինդ մնա աթորին, կարողանա լավ, հասկացա, իր ընտանիքի հոգսերը հոգալ, չգիտեմ, սև խավիար բան են ասում եւ այլ եւ այլ, չէ, այս խոսակցությունները, դեպի մարդը բան աղքինում սև խավիար շերկեր է, հիմա էլ հասկացա, աղջիկը սկսել է սիրել ու ինքը միշտ օգտվում է, օքեյ, հասկանում եմ, ես էլ եմ հասկանում մարդու կարիքները լավ ապրելու, բայց շատ կարևոր է էլի ստամոքսը չգերադասել հայրենիքից, ես չգիտեմ, հա, հակաճորը չգերադասել, թե սեփական կարիքները չգերադասել հայրենիքից, բոլորս ենք ուզում լավ ապրել, ու ես համոզված եմ ժողովրդի մեջ բոլորը ուզում են սեվ խավար ուտել, այդպիսի խնդիր գոյություն չունի։ Պարոն Մադացյան, բայց Նիկոլ Փաշինյանը հենց նույն այդ պատավատը կամ դստեր համար մեքենան, որը տրամադրվել է, նշում է, որ դա օրենք է և օրենքով դաշնակցում։ Նախկինում մենք չենք ունեցել ոչ մի նախագահ, ոչ մի երկրի ղեկավար, ով նման բան արի։ Եթե դպիսի օրենք լիներ, եւ ես լինեի ղեկավար, նույնիսկ այդ ազնիվ մղումներով ես էլ կանեի մերը խոմբ։
Եթե չի արվել, ուրեմն նման օրենք գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանը ինչ ասես կարող է ասի։ Նիկոլ Փաշինյանը խոսում է շնաբարո դուրսպրծուկների մասին։ Սա էլ է օրինական խոսք, որ ինքը անում է, հա, վարչապետի խոսք։ Չէ, այդպես չի։ Նիկոլ Փաշինյանը ստում է, որ ամենաքիչ զոհերը ունեցել ենք, հասկացար, 2019 թվականին, այնինչ հիճակագրությունը տալիս է տարբեր ուրիշ բան։ Նիկոլ Փաշինյանը իր կապանի հարցազրույցի ժամանակ, հա, պրեսկոնֆերանսի ժամանակ, այնքան սուտ ասեց, ու այդ սուտը արեց ներկայացրեց այնպես, որ նույնիսկ համասարանի ուսանողներն են դա հասկանում, որովհետև իրենց դասախոսները բացատրում են, որ վիճակագրություն ներկայացնելուց, երբ որ տրվում է 2007-ից, եսի մինչ 2015-ից հետո աննախադեպ, մի հատ նայեք 2014-ին ինչ թիվ է եղել, հասկացա՞ք, այդ ոնց եղավ, որ թվերը վերցրեցինք, հա, նույնիսկ բողկի աճը, հա, այսպես ասեմ, ինչ որ 15 թվի ծեսքում, բա 14-ի թիվը, 14-ինը պարզվում ավելի բարձր է եղել, քան 15-ինը, բա այն խի չեք հաշվում, հասկացա՞ք, չէ, դուք մենք վերցնում ենք, մանիպուլացնում ենք, վերցնում ենք այն շրջանը, որտեղ դա աննախադեպ կարա հնչի, մենք իրան ներկայացնում ենք աննախադեպ ու ժողովրդին մանիպուլացնում ենք սրանով, չի եղել ոչ մի աննախադեպ բան այս երկրում, տնտեսական աճի մասին բազմաթիվ ասված, ես տնտեսագետ չեմ, բայց ես շատ լավ հասկանում եմ, որ անձնային կարող է վատ վերաբերմունք ունենալով Հրանտ Բագրատյանի նկատմամբ, ես համարում եմ, որ ինքը լուրջ տնտեսագետ է, ու իր ասած խոսքը կարող է լինի շատ ծանր, ես անձնայինը չեմ դնում, հա, մասնագիտականի կողքին, եւ ոչ միայն Հրանտ Բագրատյանը, բազմաթիվ տնտեսագետներ, հա, Արեն Ապրիան, Ապիկյան, եւ բոլորը հասկացար ասացին տնտեսական աճի մասին, դրա մասին խոսեց եւ երկրորդ նախագահը, ով որ հասկացա 10 տարի է երկիրը ղեկավարել, հա, եւ շատ լավ հասկանում է ինչ բանա տնտեսական աճ ու ոնց է մանիպուլացված։ Ես ուզում եմ հասկանամ, այս մարդու բերանից ճիշտ խոս դուր չի գալիս։ Այս մարդը որ ստում է, ուրեմն ունի յետին մտքեր։ Այդ յետին մտքերից մեկը պարզա, որ իր էգոյի բավարարումն է, սեվ խավյար, ընտանիքի կոմֆորտ եւ այլն։ Օքեյ, ես հասկացանք, ես բավարարված ա արդեն։ Այսինքն այլևս ստելու կարիք չկա, պես է նորից է շարունակում ստել։ Ուրեմն կան ուրիշ յետին մտքեր, պարտավորություններ, որ այս մարդը չի իրականացրել։ Իսկ ինչ վտանգավոր պարտավորություններ կարող են լինել Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Սա Արցախի հարցն է, որը կարող շատ ցավոտ լինի, ուստեղ պիտի ստի, որ կարողանա Արցախը հանձնել, կամ ես չգիտեմ, հա, ինչ որ բան տարածներ հանձնել։ Սա կարող լինի նույն Ստամբուլյան կոնվենցիան, որը ակտիվ մենք տեսնում ենք այսօր շարգվում, հա, եւ ելի եմ ասում, վերջերս տրանսգենդերները դասընթացներ են անում արդեն, որպեսզի իրենք կարողանան ավելի հզորանալ եւ հայտ են ներկայացրել քաղաքականություն մտնելու։ Այդպիսի բան մենք երբեք չենք ունեցել, չէ՞։ Պարոն Մադաթյան, եւ վերջում կուզենայի անդրադառնայինք նաեւ նախագահ Արմեն Սարգսյանին, ով գործադիրի ցանկացած որոշում, ազգային ժողովի ցանկացած որոշում վերցնում է եւ ստորագրում է առանց ինչ-որ այլևայլությունների։ Արմեն Սարգսյանի կերպարը։ Գիտեք, Արմեն Սարգսյանի կերպարը ինձ համար անհասկանալի կերպար է։ Եթե Արմեն Սարգսյանը Նիկոլ Փաշինյանի նման լիներ, հարստության ձգտելու միտում ունենալ, հա, որտեղ որքան գիտեմ, որքան լսում ենք, որքան բան, ինքը աղքատ մարդ չի եղել միջև գալը, հա, ես կասեի, այս մարդը ունի բացառապես սեփական էգոյի բավարարելու խնդիր եւ հա եկել է իր էգոն բավարարել, որտեղ Արմեն Սարգսյանը իրեն հերոյ է պահում, կամական հայրենիքի համար շատ կարևոր գործընթացներին փորձում է կոնֆորմիստական վերաբերմունք ցույց տալ, հա, կոնֆորմ, բայց չեմ կարծում, որ պարոն Սարգսյանը հենց իր բնույթով կոնֆորմիստ է, բոլորովին, բայց այսօր ինքը ներկայանում է մեզ, ժողովրդին, որպես բացարձակ կոնֆորմիստ մի անձնավորություն, ում ասում են հարմարվում է, ստորագրում է, հա, եւ այլն։ Բնականաբար տրամաբանության սահմաններում պիտի հասկանան, որ Արմեն Սարգսյանն էլ է այս զգովրի, հա, ոնց կդնի, հա, պայմանավորվածության մի մաս։ Այլապես նման բան տեղի չեր ունենա, որովհետև ստորագրել հակասահմանադրական մի փաստաթուղթ սահմանադրությունը հանրակրվե դնելու առանց հաշվի առնելու միջազգային կազմակերպությունների հորդորը, հա, որը եղավ, չէ՞, մենք եւ Վենետիկի հանձնաժողովից հերդո ստացանք եւ տարբեր պաշտոնյաներ դրսից, հա, ասացին, որ բերեք սկզբից ներկայացրեք, նոր հետո ձեր հանրակրվեն արեք, փոխեք, ինչ անում եք, արեք, ստորագրել էս ամենի տակ, բայց հետո էլ ինչ որ խոսքեր ասել, որ ես այնքան էլ կողմ չեմ էս ամենի ինչին ու դա անել շատ զգուշ, հա, սա էլ արդեն մտավախությունների առիթ է տալի։ Ինչ վերաբերվում է
օթուն կախված լուրերի, հասկացա, օթուն կախված լուրերը ասում են, որ Արմեն Սարգսյանը ունի Շահերի ամուսարի մասով եւ այլ մասերով, որտեղ կարող ենք հասկանալ, որ բիզնես համաձայնության են եկել, բայց այդ սաղ բիզնես մնացած համաձայնությունների մեջ չկա այդ գերարժեք հայրենիքի։ Այսօր պայքարը, որ բոլորս մեր գործը թողած փորձում ենք իրականացնել կամ գոնե բարձրացնել, հա, այսպես ասեմ, սա արժե համակարգերի պայքարը։ Մենք մեծացել ենք մի սերունդով կամ մենտալիկի մեջ, որտեղ հայրենիքը եղել է գերարժեք, ու 80-90-ական թվականներին իմ հայրենիքը ավելի թանկ է եղել, քան իմ մայրը։ Մայրը, ով խնդրել է, որ ես չգնամ Արցախ, բայց ես մորս խոսքը անցել, գնացել եմ Արցախ, հա, լաց է եղել դրա համար, ես չեմ նայել դրան, գնացել եմ, ոչ թե անձնային է եղել, ես որ ասում եմ, իմ նման շատերը, հա, այսպես ասեմ, ու այսօրվա դրությամբ դա անտեսել, իսկ այսօրվա երիտասարդները, այդ Արման Բաբաջանյանը կան այդ հոգեբանությունով, ովքեր բանակից խուսափելու համար դատվել են, հա, եւ այլ սեփական մորնեն փուրը տվել, հա, ոնց որ Սիրբեն ասել, հիմա սլենգը փոխվել է, կարող ենք այնպես խոսքերել ասել։ Այս մարդիկ այսօրվատությամբ որոշում են իմ երկրի ճակատագիրը, Արցախի ճակատագիրը, առանց հասկանալու, որ Արցախը մի պետություն է, որը մշտական պատերազմական իրավիճակում է, այնտեղ համոզված եմ, որ պետք է ռազմամտածողությամբ ու հայրենասիրությամբ մարդ լինի ղեկավարը։ Դա այն երկիրը չի, որտեղ սոցիալ-տնտեսական խնդիրը լինելու ամենակարևորը։ Այնտեղ գոյության կռիվ կա, մարդը պետք է սկզբից գոյության կռիվ դա հետո նոր փորը լցնի, հասկացանք, չէ՞։ Դե մենք ունենք գոյության կռիվ այնտեղ։ Դե ես չեմ կարծում, որ այս ընտրություններին այսենց, հա, շահարկելը, այսենց ինչ-որ բաներ անելը կարևոր է ու ճիշտ է։ Մենք Արցախ ենք կորցնել։ Շատ լավ, շատ շնորհակալ ենք ձեզ բովանդակալի զրույցի համար, պարոն Մատացյան, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի քաղաքական հոգեբան Միտատ Մատացյանը։Սիրում ենք այս գարեջուրը։